Բարև ձեզ սիրելի քույրերու եղբայրներ, այսօր ուրբաթ է եւ պահք է, իսկ 27 օրվանից սկսվում է հիսնյակի շրջանը, հիսնյակի պահքը։ Ինչ է նշանակում հիսնյակ։ Հիսնյակ նշանակում է, որ մինչեւ հունվարի 6-ը, Սուրբ Ծնունդը, երբ որ տոնում են Քրիստոսի Սուրբ Ծնունդն ու հայտնությունը, մնում են 50 օրեր։ Ինչ ժամանակաշրջանում եւ մինչեւ հիմա տարբեր եկեղեցիներում այդ 50 օրերը մեծ պահքի պես նույնպես պահոց օրեր են, բայց հայ առաքելական ունի 3 շաբաթապահքեր. Սկզբում, մեջտեղում եւ վերջի շաբաթը, որը սկսվում է դեկտեմբերի 30-ից մինչև հունվարի 6-ը։ Մի խոսքով, հաջորդ շաբաթ սկսվում է հինգորյա հիսնյակի պահքի առաջին հինգորյա պահքը։ Եվ այդ իմաստով իմ ձեռքում կա հիմա մի շատ հետաքրքիր գիրք, որ Հայաստանում տպագրվեց մոտ 2 ամիս առաջ։ Սա Բարսեղ Կեսարացու գիրք պահոցն է։ Շատ հետաքրքիր գիրք է։ Բարսեղ Կեսարացին քրիստոնեական եկեղեցու ամենաականավոր ու հայտնի սրբերից մեկն է, եթե չեմ հիշողությունս չի դավաճանում, կարծեմ 5-րդ դարից։ Հա, եւ ինքը շատ ականավոր հռետոր էր, մեծ հռետոր էր, եւ իր ստեղծագործությունները շատ թարգմանված կան հայերեն լեզվով։ Եվ Սուրբ Գրիգոր Լուսավոր Սուրբ Զորավոր եկեղեցում տպագրվել է գիրք պահոցը Բարսեղ Կեսարացի, տեսնում եք այս գեղեցիկ կազմով հաստ լավորակով գիրքը, այն կոչվում է գիրք պահոց։ Եթե ուզենաք դուք էլ վերցրեք այս գիրքը, կարդացեք, շատ օգտակար մեկնաբանություններ եւ քարոզներ կան, եւ այնտեղ մի բան ինձ շատ հետաքրքրեց, ուզում եմ մի կտոր ընթերցել ձեզ։ Վերնագիրն էսպես է ասում է՝ «Նայիր քեզ», որովհետև գիտեք, հին կտակարանում մի խոսք ասում է՝ «Նայիր քեզ, որպեսզի քո սրտում երբևէ անօրեն խորուրդ չլինի»։ Նայիր քեզ, որպեսզի քո սրտում երբևէ անօրեն խորուրդ չլինի։ Հիմա գիտեք, այս կյանքում մենք շատ ենք սիրում նայել ուրիշի ունեցվածքին, նայել մեր շուրջը, նայել մեր ունեցվածքին, բայց երբեք չենք նայում մեր հոգուն։ Շատ քչերն են, որ նայում են իրենց հոգուն, թե ինչ է կատարվում քո հոգու ներսում։ Եվ Բարսեղ Կեսարացին ասում է՝ «Մի հատ քեզ նայիր», Աստվածաշնչի խոսքից վերաբերցնելով, որ քո ներսում, քո մտքի մեջ, քո սրտի մեջ անօրեն ու վատ խորհուրդներ չլինեն։ Ես կարդամ մի երկու փոքր հատվածներ այդ քարոզից, տեսեք ինչ հետաքրքիր է, միգուցե ձեզ էլ կհետաքրքրի, դուք էլ վերցնեք այս պահոց շրջանին, կարդաք եւ օգտակար լինի։ Տեսեք ինչ է ասում, օրինակի համար ասում է՝ «Նայիր քեզ, որպեսզի կարողանաս վնասակարը տարբերել օգտակարից»։ Մենք շատ ժամանակ չենք մտածում, թե էսի օգտակարա, որ անում ենք, թե էսի վնասակարա, որ անում ենք։ Ուրիշտեղ ասում է՝ «Նայիր քեզ», այսինքն ամեն կողմից զննիր քո անձը, անքուն պահիր ոգուդ աչքը, հանուն քո պահպանության, որո գայթների մեջ է շրջում, քո շուրջ բոլորը թշնամու թաքցրած թակարդներ են, ուրեմն ուշադիր զննիր ամեն բան, որպեսզի այծյամին նման փրկվես թակարդից եւ թրջունի պես որո գայթից»։ Այծյամները ոնց են, չէ՞, թրշկոտելով, ցատկոտելով են գնում, որպեսզի փրկվեն թակարդից։ Ուրիշտեղ էլ ասում է՝ «Նայիր քեզ», այսինքն ոչ թե այն ամենին, ինչ ունես կամ ինչը քո շուրջն է, այլ միայն ու միայն քեզ նայիր։ Մի նայիր մարմնին ու ամեն գնով մի ինկիր մարմնական բարիքների, առողջության, գեղեցկության ու երկարակեցության հետևից, նաև մի հիացիր ունեցվածքով, փառքով ու զորեղությամբ, եւ կամ որևէ այլ բանով, որն այս ժամանակավոր կյանքի ամենամեծ բարիքն ես համարում։ Այս խոսքը քեզ ուսուսանում է, որ զգույշ լինես, որպեսզի չլինի, թե այդ մարմնական բաների մասին հոգալով, հոգալու պատճառով առանց խնամքի թողնես քո տիրապետական հոգին։ Բարսեղ Կեսարացի գիրք պահոց, շատ հրաշալի գիրք է, ես շատ հետաքրքրությամբ սկսել եմ կարդալ, ուզեցա ձեզ էլ տեղեկացնել այս մասին։ Դուք էլ կիսեք ձեր էջերին, թող մեր ժողովրդը իմանա, եւ գրքի նկատմամբ սերը շատանա մեր ազգի մեջ, հատկապես սուրբ գրային գրքերի։ Եվ անշուշտ, եթե ձեզ հետաքրքրում են այսպիսի բաներ, սրանից ավելի շատ ձեզ պետք է հետաքրքրի Աստվածաշունչը, որպեսզի դուք Աստուծո խոսքը առաջի հերթին կարդաք։ Հիմա շատ կարևոր ժամանակներ ենք ապրում, սիրելի ժողովուրդ, վերցրեք Աստվածաշունչը, կարդացեք, եկեղեցու հայրերից այսպիսի բաներ կարդացեք, որպեսզի ձեր հոգին խնամեք, որպեսզի սկսեք մտածել այս բաների մասին, նայեք ձեր հոգու ներսը, որտեվ եթե մենք ներսը մաքրենք Քրիստոսի օգնությամբ, մեր շուրջն էլ մաքուր կլինի, որտեվ ինչ որ մեր շուրջն է, մեր ներսի հայլու արտացոլումն է։ Դե լավ եղեք, սիրելի բարեկամներ, Աստված ձեզ օրհնի ու պահպանի, բարի օր բոլորիդ, Աստված օգնական եւ պահապան բոլորիս։ Ա